PH Production-ը ներկայացնում է Կեսգիշերային խոստովանություն պոեզիա ներկայացումը Լիլի Առաքելյանի և Սամվել Թոփալյանի մասնակցությամբ։ Այսօր այնքան բարդ է խոսել քեզ սիրելուց։ Մնա էգուց։ Վաղը դու գուցե արդեն չես լինի։ Վաղը կլինես օտար ու հեռու։ Թող սա մեր վերջին գիշերը լինի։ Վաղը ամեն բան այլ է լինելու։ Տղամարդ և կին բարդ փոխհարաբերություններ, սիրո և ատելության անվերջանալի պայքար։ Ես չեմ հասկանում, ինչու ես լալիս։ Եվ չեմ հասկանում, սեր էր թե արկած։ Սեր էր թե արկած, ինչ որ էր անցավ։ Եվ առավոտն այս անհեթեթ պաղ է։ Հակասական զգացմունքներ, գիտակցության և ենթագիտակցության ժխտում, կարոտ ու կիրք։ Ներիր, դու ինձ խենթիս անհոգ։ Ես ինքս եմ ինձ արդեն դատել։ Նոր եմ զգում ու հասկանում, որ օդ էիր դու ինձ համար։ Ներկայացում, որը կստիպի արժևորել ապրած ամեն վայրկյանը։ Ես այնքան կմեռնեմ, որ դու նորից ծնվես։